Դու պետք է ամեն օր առավոտյան ժամը 6-ին արթնանաս, գաս դպրոց եւ մաքրես դպրոցի ամբողջ տարածքը։ Զուգարանն էլ։ Այո, զուգարանն էլ։ Սա դեռ ամենը չէ, տղաս։ Դեռ ավելի վատ պատիժներ էլ կան։ Քեզ կատեգորիկ արգելված է օգտվել բուֆետից, էքսկուրսիաներից, եւ դու բոլոր դասերը պետք է անցկացնես անկյունում, մեկ ոտքի վրա, շունչը պահած։ Խի տենց դաժան։ Սա դեռ ամենը չի, տղաս։ Դու քո ուսման վերջին 3 տարիների ընթացքում պետք է գրես քո դասընկերներին բոլոր տնայինները, պետք է մինչև գիշերը ժամը 11-ը մնաս դպրոցում, օգնես տնօրենին, եւ առավոտյան դե դպրոցը մաքրելուց հետո պետք է լվանաս տնօրենի մեքենան։